1946 թվականին հուլիսի 2-ին Երևանի ռազմագերիների ճամբար բերեցին ավստրիացի Միգերի։ Շատ շուտով նրա մասին սկսեցին պատմել իսկական լեգենդներ։ Ասում էին, որ նա գիտնական է, գիտի թռչունների լեզուն։ Նա մի անգամ սուլոցով վերադարձրեց իր սարյակին, որը պատրաստվում էր թռչել իր երամի հետ։ Պատմում էին, որ հաճախ սովորական ուտելիքի փոխարեն այդ գիտնականը ուտում էր մժեղներ, սարդեր և կարիճներ։ Նաև նա անընդհատ մարկանցով կարով ինչ-որ բաներ էր գրում ցեմենտների հարթեցված պարկերի վրա։ Այդ ժամանակ ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ հայրենիք վերադառնալով նա կգրի համաշխարհային աշխատություն, որը կտապալի ամբողջ աշխարհի մարդկանց գիտակցությունը։ Կենթանի օրգանիզմների և բնության փոխհարաբերությունների բարդ պրոցեսների ուսումնասիրությունը դարձավ շատ կարևոր խնդիր 19-րդից 20-րդ դարը։ Ինչ է հանդիսանում կենթանիների վարքի շարժառիթը։ Ինչ է բնազդը, ինչն է խթան հանդիսանում կենթանիների համար, ինչու նույն խթանի վրա տարբեր կենթանիներ տարբեր ձևի են արձագանքում։ Սրանց պատասխանները շատերն էին ման գալիս. կենթանաբանները, ֆիզիոլոգները, հոգեբանները, բայց այդ հարցի պատասխանը գտավ ավստրիացի գիտնական Կոնրադ Լորենցը, որը դարձավ էտոլոգիայի հիմնադիրը։ Նա ձևակերպեց լիովին նոր պատկերացումներ կենթանիների և կենթանական աշխարհի գլխավոր ներկայացուցիչների մարդու մասին։ Նա արդեն գերի էր 3 տարի, փոխեց մի քանի ճամբար և բոլոր ճամբարներում կատարում էր բժշկի պարտականություններ։ Նաև նա կարդում էր դասախոսություններ կենթանիների վարքի մասին, բեմադրություններ էր դնում իր ընկերների համար։ Նա եղել է բժշկի խոստովանահոր և ծաղրածոյի խառնուրդ։ Փորձելով սպիտակուցներով հարստացնել ճամբարային սնունդը, նա իր բաժնի մեջ ավելացնում էր միջատներին, երբեմն այդ ուտեստը առաջարկում էր նաև իր ընկերներին։ Ընկերի ընկած ժամանակ նա սկսեց գիր գրել, կանցնի ժամանակը և նա կստանա Նոբելյան մրցանակը։ Իսկ ճամբարում նա հիշում էր, որ իր հոր գյուղական տան կտրում ապրում էին ճայեր, որոնց նա սիրում էր իր ծնողների չափ։ Ճայերը շատ են, նրանք ապրում են ամենուրեք կտորում տան այգում ընտանի և վայրի կենթանիների հետ։ Երբ եկավ մասնագիտություն ընտրելու ժամանակը, Կոնրադի հայրը, հայտնի բժիշկը, որոշեց, որ պետք է վերջ տալ տղայի մանկական զբաղմունքին, պետք է գնալ և ստանալ բժշկի կրթություն։ Կոնրադը սիրում էր հորը և ենթարկվեց, ստացավ դոկտորական կոչում Վիեննայի համալսարանում, բայց կենթանիների հետ զբաղմունքը չթողեց, բացի այդ ուսման ժամանակ սկսեց ավելի լուրջ ուսումնասիրել նրանց վարք։ 20-րդ դարի առաջին 1/3 ժամանակահատվածում աշխարհի գիտնականը գտնում էին, որ իրենց պահվածքը կախված է բնազդից։ Ֆիզիոլոգների մեծ մասը ասում էր, որ բնազդ ընդհանրապես չկա, կենթանիները համարվում էին կենսաբանական մեխանիզմներ, բայց Լորենցը համոզված էր, որ ուսումնասիրելով կատուներին, ձկներին և թռչուններին իրենց բնական միջավայրում կարող է գտնել այդ բացատրությունները։ 1936 թվականին հիմնելով գերմանացի ֆիզիոլոգ Էրիխ ֆոն Խոլստեմի հետազոտությունների վրա, Լորենցը ձևակերպեց բարդ հիպոթեզ. ըստ կենթանիների վարքի հիմքը կազմում են բնածին բնազդական գործողությունները, որոշակի շարժման հաջորդականությունը, որը ունի գենետիկական հաստատված ֆորմա։ Կենթանաբանները ուրախ են Լորենցի հիպոթեզը շատ բան էր բացատրում և հնարավորություն էր տալիս դիտարկել կենթանիների բնական վարքը, բնական միջավայրում, այլ ոչ թե կապել պարզունակ ֆիզիոլոգական վարքագծի հետ լաբորատոր պայմաններում։ Ֆիզիոլոգները վրդովված էին, իրենց պատկերացումները քանդվում էին։ Շատ տարիներ հետազոտելով սագերի վարքը, Լորենցը նկատեց, որ լույս աշխարհ գալուց հետո թռչունները հիշում են իրենց ծնողների վարքը, և եթե առաջին շարժվող բանը կլինի մարդը, հետագայում նրանք կհետևեն միայն իրեն։ Երևույթը ստացավ իմպրենտենդ անունը։ Այդ բացահայտումը թույլ տվեց
օգնվեց Լորենցին հետևել թռչուններին, ինչպես սեփական երեխաներին։ 1936 թվականին Լորենցը հանդիպում է հոլանդացի կենդանաբան Նիկոլաս Տենբերգենին։ Լորենցը ասում էր, որ իրենց աշխարհայացքները անչափ համընկնում են, և սկսվեց համատեղ գիտական ստեղծագործությունը։ Նրանք հիմք դրեցին էտալոգիայի տեսական մասին։ Այդ գիտությամբ հետաքրքրվեցին երիտասարդ գիտնականները, որոնք արդեն կարող էին համատեղել կենդանիների հանդեպ սերը իսկական գիտության հետ։ Լորենցը կարիերայի աճ է ապրում, նա դառնում է հոգեբանության ամբյոնի վարիչ Քյոնիսբերգի համալսարանում։ Այդ նշանակումը բերեց իսկական ցնցում, կենդանաբանը ղեկավարում է հոգեբաններին, իսկ աշխատասենյակում նա տեղադրեց ձկներով լի ահռելի ակվարիում, որպեսի ուսումնասիրի ձկների վարքը։ Շուտով բոլոր ընկերները երես թեքեցին նրանից, որովհետև նա կատարեց այն, ինչի համար հետո շատ զղջաց։ Լորենցը ասում էր, որ բանը նրանում չէ, որ կենդանիները նման են մարդկանց, բանը նրանում է, որ մարդիկ են նման կենդանիներին։ 30-ականների վերջում Լորենցը տայտեց մտավախություն, որ քաղաքակրթության զարգացման հետ միասին կարող են փոխվել մարդու սոցիալական վարքը, գենետիկական հիմքերը, արդյունքում կարող են անհայտանալ վարքի բարդ ձևերը, իսկ թեթևները կարող են փոփոխվել։ Հենց այդ ժամանակ Լորենցը մեծ սխալ թույլ տվեց, նա հոդվածներ հրատարակեց, որտեղ ասում է, որ պետք է բացառել որոշ պաթոլոգիական տարրերը։ Նման մտքերը երրորդ ռեյխի ժամանակ վտանգավոր էին հնչում, և չնայած որ Լորենցը հետագայում պնդում էր, որ պաթոլոգիայի տակ նա ինկատի չուներ որևէ ճնշում կամ սպանություն, իր թշնամիների մեծ մաս հիշեցնում էին այդ հոդվածները արդեն պատերազմից հետո, ինչպես նաև այն հանգամանքը, որ Լորենցը մտավ ֆասիստական կուսակցության մեջ։ Լորենցը ասում էր, ես հույս ունեի, որ մի լավ բան կարող է գալ նացիստներից, ոչ ոք չէր պատկերացնում, որ նրանք ենթադրում էին սպանություն, երբ ասում էին սելեկցիա։ Այն ժամանակ ոմանք չէին պատկերացնում, թե ինչ է երրորդ ռեյխը, մյուսները սպասում էին բարեփոխումներին, կային նաև այնպիսինները, որոնք չէին ուզում ոչ մի բան նկատել։ Լորենցի գործընկեր Տենբերգենը ամեն ինչ հասկանում էր և տեսնում, երկու ընկերոջ քաղաքական հայացքները, ում կյանքի իմաստներ կենդանիների վարքի հետազոտությունները չէին համընկնում, իսկ պատերազմը ընդհանրապես բաժանեց իրենց։ Տենբերգենը մասնակցում էր հոլանդական դիմադրողական շարժմանը, նա ձերբակալված էր ֆաշիստների կողմից և մի քանի տարի անցկացրել էր ճամբարում։ Լորենցը 41 թվականին մեկնեց գերմանական բանակ, բռնագրաված Լեհաստանում նա ծառայում էր որպես հոգեբուժ և նյարդաբան, 3 տարի անց ուղարկվեց ճակատ, որտեղ աշխատում էր որպես վիրաբույժ։ 41 թվականի հունիսին Լորենցը գերի ընկավ, այստեղ նա սկսեց իր աշխատանքը գրքի վրա, ցեմենտի թղթե պարկերը հարթացնում էր, առանձնացնում էր առանձին թերթիկների և մարկանցով կայով գրում էր դրանց վրա։ Նա դժվարությամբ հավատում էր, որ կարելի է դուրս բերել այդ ձեռագիրը իր վերջի հետազոտությունները, որոնք արված էին սովետական ճամբարում, բայց չգրել նա չէր կարող, և պետք է հրաշք կատարվեր, որ այդ ձեռագիրը չանհայտանար։ Ագրեսիան լինում է իձնը, որը պայմանավորված է բնազդաբար հատկությամբ։ Նա դա ապացուցել է բազմիցս և եկել այն եզրահանգման, որ ագրեսիան դա նույնպես բնազդ է, ինչպես և բնական մնացած իրավիճակներում օգնում է տեսակի և կյանքի պահպանմանը։ Ագրեսիան ներքին բնազդ է, տարբեր տեսակի կենդանների համար իմաստ չկա ոչնչացնել միմյանց, տեսակի պահպանման համար ագրեսիան անհրաժեշտություն է, քանի որ միմյանց հանդեպ ագրեսիան տրամադրված կենդանիների հավասարապես են տարածվում և ուտելիքի բոլորին բավարարում է։ Ագրեսիան անհրաժեշտ է և էքի համար մղվող պայքարում և սերնդի պաշտպանության համար։ Լորենցը հետևություն է անում, որ ժամանակի ընթացքում կենդանիների զարգացման հետ մեկտեղ կենդանների մոտ զարգացել է ոչ միայն ագրեսիան, այլև իրենց նմաններին չոչնչացնելու բնազ։ Լորենցը ասում է. Գոյություն ունի մարդկային մի ռեակցիա,
այնպես կոչված ոգեշնչում, անվանման արդեն իսկ ընդգծում է, որ մարդուն կառավարում է ինչ-որ վեհ, զուտ մարդկային բան, ավելի կոնկրետ ոգի, երբ մեջքով ձեռքերի միջով անցնում է հոգևոր սարսու։ Այդ զգացումին համապատասխանում է բոլորին ծանոթ ֆիզիոլոգիական դրսևորումները։ Էգը դառնում է ավելի լարված, էյաղունգները դուրս են գալիս, ծնոտը ավելի բարձր է, գլուխը առաջ է գալիս, իսկ դիմացին մկանները ստեղծում են որոշակի միմիկա, հերոսական դեմք, բայց նմանատիպ ֆիզիոլոգիական դրսևորումները մենք տեսնում ենք նաև որձ կապիկի մոտ, որը հակառակորդի հետ մարտի է դուրս գալիս, կենդանին փորձում է ցույց տալ իրեն ավելի խոշոր, քան ինքը կա։ Այնպես որ մարդկային հոգևոր սարսուրը այդ նույն բնազն է, մարդը միակ էակն է, ով ընդունակ է նվիրել ինքն իրեն գերագույն նպատակի և հանուն դրան սպանել եղբայրներին համոզմունքով, որ իր արածը ճիշտ է, քանի որ նա ձգտում է կատարել իր ձգտումը նպատակներին հասնելու համար։ Լորենցը տխուր եզրակացություն է անում, եթե ուժեղ զինված տեսակների համար էվոլյուցիոն ընտրությունը մշակել է բնազդային արժե, օգտագործել զենքը ներքին բախումներում, ապա թույլ զինված տեսակները ունեն թույլ զինված բարոյականություն։ Մարդը բնության թույլ զինված բարոյականությամբ տեսակն է, հարձակման դեպքում նա կարող է միայն հարվածել ձեռքով կամ էլ կծել։ Զենքի ստեղծումից հետո մարդը կդարձավ ամենաուժեղ և վտանգավոր կենդանին երկրի վրա, իսկ բնազդային արգելքը զենք չօգտագործելու համար մնաց թույլ։ Գիրքը հիացմունք առաջացրեց, իսկ լուրջ բանավեճերը ամենից շատը զայրացել էին Լորենցի գլխավոր ապոնենտների վրա, ամերիկյան հոգեբանները։ Նրանք կարծում էին, որ պահվածքը հիմնվում է ուսուցման վրա, որ մարդը ծնվում է ինչպես մաքուր թերթը, իսկ մարդու կողմից ցուցաբերված ագրեսիան կարելի է ամբողջապես արմատախիլ անել։ 1947 թվականին հրաշք տեղի ունեցավ և մոտեցավ հայրենադարձության ժամանակը։ Լորենցին տեղափոխեցին Կրասնագորսկու ճամբար, թույլ տվեցին իր հետ վերցնել ձեռագրերը և անգամ մեքենայով տպագրել։ Մեքենայով տպագրված 200 էջանոց տեքստը ուղարկեցի գրաքննության, բայց պատասխան չկար, բայց դրանով հրաշքները չավարտվեցին։ Կրասնագորսկի ճամբարի ղեկավարը իր պարտականության ներքո թույլ տվեց Լորենցին հայրենի տանել ձեռագիր տարբերակները, ազնիվ խոսք առնելով, որ դրանում կլինի միայն գիտություն և ոչ մի քաղաքականություն։ Լորենցը հիացնում էր և հետո մեկ անցում չէ, որ ասել է. Ես երախտապարտ եմ ռուսական իշխանությունների չլսված բարեգործության համար։ Իր հետ բերված ձեռագրերը նա անվանեց ռուսական ձեռագրի մեջ։ Լորենց քննարկում է էթնոլոգիայի հիմնական օրենքները, դրանից